Երևանում անցկացվեց Երևանյան երկխոսություն 2025 միջազգային համաժողովը, համախմբելով դիվանագիտության, ռազմավարության և զարգացման ոլորտների առաջատար մասնագետներին։ Համաժողովի հովանավորների թվում էին Fast Bank-ը և Fashift-ը, որոնք իրենց աջակցությամբ նպաստեցին միջոցառման հաջող կազմակերպմանը։ Այս տարվա համաժողովը դարձավ հարթակ՝ քննարկելու գլոբալ մարտահրավերները և համագործակցության հնարավորությունները։ Միջոցառման ընթացքում քննարկվեցին տարածաշրջանային անվտանգությունը, տնտեսական զարգացումները, արհեստական բանականության ազդեցությունը և կլիմայական փոփոխությունները։ Բանախոսների թվում էին պետական պաշտոնյաներ, փորձագետներ և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ ավելի քան 80 երկրներից։ Ֆորումին աջակցելով Fast Bank-ը և Fashift-ը վերահաստատում են իրենց հանձնառությունը խթանելու առաջընթացը և նպաստելու Հայաստանի ներգրավվածությանը միջազգային երկխոսության հարթակներում։